Gold Bardes Konzek. Գիտեք, ուրեմն այսօր հերթական անգամ հավաքվել ենք այստեղ մեր պահանջները, մեր կառավարությունը, մեր իշխանությունը ներկայացնելու համար։ Ինչ պահանջներ, եթե միջև հիմա մեր բողոքների հիմնական ուղղվածությունը մեր Հայաստանում մնացած փախստականների սոցիալական հարցերն էին, հիմա վիճակը Հայաստանի շուրջ այնպես է ահագնանում, ընդհանուր Հայաստանի շուրջ, որ ուզում եք այստեղ մեր փոքրիկ բողոքի գործողության, բայց մեր ձայնը հասցնենք մեր իշխանություններին։ Երեք, ինչպես գիտեք, թուրքերը որոշ առաջխաղացում արել են և Արցախում Խրամորթի ուղությամբ։ Դուք կարող եք ասել առաջխաղացում չէ, բայց երբ այնտեղից կանանց ու երեխաներին հանել են, արդեն վախենալու բան է։ Ես մի քանի անգամ նախորդ պատերազմներն էր, այս պատերազմի ժամանակ էլ ասել է, որ հողը պահողը կինն ու երեխան է։ Հողը տալու առաջի պայմանը այն է, երբ կին երեխա դուրս եկան, զինվորը հետևից փախչելու։ Դրան գումարած մեր վիճակի ահավորությունը այն է, որ խրամորդում ենք, ունի զինվորը չունենք։ Մեր դաշնակից Ռուսաստանը մեզ թույլ չի տալիս այնտեղ զինվոր պահելու, որպեսզի պաշտպանենք մեր ժողովրդին։ Հայ ազգի ընդհանրապես և Արցախի հայերի իշխան ապահովության երախմիակ երախավոր Հայաստանի իշխանությունը հայլուն կերպով լռում է։ Մյուս մանը, որ մեր վիճակի վատության մասին էլի խոսում, հիմա ճիշտ է, թե սխալ է Ղափանի ներքին հանդի ուղղությամբ, ասում է թուրքերը առաջ են եկել։ Չեմ կարող, այդպես աղբյուրներ չունեմ հստակ ստուգելու, բայց ասում են առանց կրակ ծուխ չի լինում։ Եվ այս իշխանություններից ամեն ինչ սպասելի է։ Մեզ հաճախ են օրագրողները հարց տալիս. Դուք իշխանափոխության կողմնակից եք, թե ոչ։ Մենք իշխանափոխության կոչ երբեք չենք արել, հիմա էլ չենք անում։ Մենք ուզում ենք, որ այս իշխանությունները իր առջև դրած խնդիրները լուծի։ Բայց ինչպես տեսնում եք, այս իշխանությունը ոչ մի բան չի անում։ Երբեմն մեզ տրվում է տրամաբանական հաջորդ հարցը, ասում է, եթե այս իշխանությունները, եթե փոխվեն, ում եք տեսնում իշխանություն, որպեսզի իրավիճակը լավ բացատրեմ, պետք է օգտվեմ հայ դասական Հակոբ Պարոնյանի մի գործը պատմեմ ձեզ։ Մի մարդ մոտենում է ժամագործին, ասում է երկու ժամացույցուն է, մեկը սա է տալիս է ժամացույցը, մյուսն է էլ գրպանումս է։ Այս ժամագործը նայում այն մեկնած ժամացույցին, շպրտում, ասում է գրպանին է թանի, ասում է այն մարդկավա գրպանին ավելի վատ է դխեր շպրտում, ասում է սրանից վատ հնարավոր չի։ Ժողովուրդ, այս իշխանություններին այլընտրանք ով լինի, չլինի, այս իշխանություններից վատը չի լինելու։ Ինչու՞, ոչ մի բան չեն անում։ Ոչ մի բան չեն անում, սկսենք հայրենիքը պաշտպանելու, զգանք օրինակ մեր պստիկ հարցերին։ Դուք բոլորդ գիտեք, որ հունվարի համար մեզ խոստացել էին 20,000 դրամ։ Այնտեղ միտինգի ժամանակ ես ձեզ ասացի, եկեք գնանք սոցապ և հրաժարվեք այդ 20,000 դրամից, հիշում եք, հիշում եք։ Այդ 20,000 դրամներից որևէ մեկը ստացել է, կարծեմ ինչ ասում է երեխանը, բայց հունվարի համար էին խոստացել, հիմա մարտ է, փետրվար է։ Այս ամենաչնչին հարցը, որ այս կառավարությունը չի կարող լուծել, ինչպես պետք է լուծի հայրենիքի պաշտպանության հարցը։ Ես երեք մեր կոչերում կոչ եմ արել, որպեսզի Արցախի մեզ տեղահանված փախստական ժողովրդին, բացի մեզ, միանան նաև հայ ժողովրդի այլ զավակներ։ Բայց հայ ժողովուրդն էլ այս իշխանությունների անալոգով քնած է։ Ինչպես մի քանի անգամ ասել եմ, ալպիական մանուշակի մեջ քնած բզեզի նման քնած է հայ ժողովուրդը։ Չի լինելու այսպես ժողովուրդ։ Հիմա մենք մտածում ենք, որ Հադրութը վերցրել են, Շուշին վերցրել են, մի քիչ էլ կվերցնեն, կհանգստանան։ Լավ իմացեք, 100 տարվա պատմության մեջ առաջան թուրքերի նշանառության հիմնական թիրախը Երևանն է։ Թուրքերը, որպեսզի իրենց կեղտոտ պետության գոյությունը պահեն, պետք է հայկական հարցը հանեն օրակարգից։ Հայկական հարցը օրակարգից հանելու համար պետք է մտնեն Երևան։ Սա չի տեսնում միայն Հայաստանի իշխանությունը, ամբողջ աշխարհ համար պարզ երևում է։ Այնպես չի, որ նրանց թիրախը Ստեփանակերտն է։
Lahişek hajor dezem dimu mer zarakur olani khatra ul mekna banutsuneri mech hajor tin imes koçi hastak pohansen turk horosakneri nishanarutsyan himnakan tirakh Yerevan e mi khnek petk chi khnel չգիտեմ պատահական ստացվել է թե ինչ այդպես էլ պետք է լինի մեր այսօրվա բողոքի ցույցը համընկնում է 21 թվականի մարտի 16-ին ռուս-թուրքական եղբայրության պայմանագրի հետ ռուս-թուրքական եղբայրական պայմանագրի հիմնական էությունը հայկական շահերի ոտնահարումն ու կողքրտումն էր ոչ մի բան չի փոխվել ժողովուրդ 100 տարի առաջ թուրքերին կանգնացրեցիք Սարդարապատում։ Հայ ժողովուրդը պետք է հասկանա, որ այսօր Սարդարապատը Ստեփանակերտում է։ Պետք է հասկանա, որ Ստեփանակերտում թուրքը չի կանգնելու։ Եթե հայ ժողովուրդը որոշել է չապրել իր գործը, հիմա ասել է ժողովուրդ, ինչպես ասացի մեր այս իշխանությունները ոչ մի բան չի անում, Երևանը ոչ մի բան էլ չի հասկանում։ Չի հասկանում նույնիսկ, որ պետք է ամաչի, դրա համար ես պետք է խորհուրդ տամ ձեզ միասին ինձ հետ մի կոչով դիմեք այս իշխանություններին։ Ինչ կոչ է, եկեք բոլորս միասին վանկարկենք ամոթ, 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 ազգ եք սպանում, ամոթ ձեզ, պետություն եք կործանում, ամոթ ձեզ, ամոթ, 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 հիմա լսեք, մեզ ասում են ինչու եք, ինչ եք անելու եք, ինչու եք դիմում Ֆրանսիային, ինչու եք դիմում Մակին, ինչու եք դիմում Ռուսաստանին, մեր բազմաթիվ դիմումներին Հայաստանի Հանրապետությունից ոչ մի պատասխան չենք ստացել, ուստի այստեղից մեր երթը շարունակելու եք Մակ Գրասենյակ, այնտեղ նամակ եք հազելու, Մակ Գրասենյակից հետո շարժվելու եք ԱԳՆ, երևի այնտեղ էլ մեր ամոթի կոչը բարձրացնենք, դրանից հետո դիմելու ենք ԵԱԿ Մինսկի խմբի համանախագահ երկրների դեսպանատներին, գնալու ենք Ռուսաստանի դեսպանատուն, այնուհետև Ֆրանսիայի դեսպանատուն, եւ վերջում ձեր հետ կքննարկենք, եթե հոգնած չենք, նաեւ կգնանք Ամերիկայի դեսպանատուն, որպես եռանախագահ պետություններ, որոնք իրենց վրա վերցրել էին հայ ազգի Արցախի հարցի լուծման պատասխանատվությունը, նրանց դիմենք եւ հարց տանք, թե ինչու չեն դիմում, ինչ չեն կատարում իրենց պարտականությունները։ Նա գնացինք ժողովուրդ։